Անդրադարձ կատարեմ արևմտյան Նեղոսի տենդին։ Արևմտյան Նեղոսի տենդը բնականաբար Հայաստանում մենք առաջին անգամ ենք ախտորոշել, բայց այն հայտնի է դեռևս 1960 թվականից, 60-ականներից, այսպես ասեմ։ Տեսեք, մի փոքր պատմական ակնարկ անեմ, ասելով, որ 80-ական թվականներին Հայաստանի Հանրապետությունում հետազոտվել են փոխանցողները, այսինքն մոծակները, սակայն այն ժամանակ չի հայտնաբերվել և բոլորին վերջերս նախորդ տարվանից վերսկսվել են այս հետազոտությունները միջատների շրջանում փոխանցողների, նախորդ տարի հայտնաբերում չենք ունեցել և այս տարի հուլիս ամսվա վերջին զեկուցվեց, որ Արագածոտնի մարզում 5 մոծակի մեջ հայտնաբերվել է այս հարուցիչը։ Սա բնականաբար մեր համար նշան էր, որ եթե կա հարուցիչի մեջ, նեղություն, փոխանցողի մեջ հարուցիչի հայտնաբերում, ապա սա կարող է նաև բերել մարդկային դեպքերի գրանցման։ Բնականաբար սա բերեց նրան, որ մենք զգոմությունը բարձրացրեցինք և այն անմիջական կապի մեջ էինք մեր ուժ կենտրոնների հետ, ինչպես Երևանում, այնպես էլ մարզերում և այդ օպերատիվ աշխատանքի շնորհիվ իրազեկել էինք, որ կա նման ուրեմն իրավիճակ, որպեսզի մարդիկ ավելի տեղեկացված լինեն, խոսքս գնում է ուժ աշխատողների մասին, որպեսզի նման կլինիկական պատկերով հիվանդներին, երբ որ չեն կողմնորոշում կամ այլ ախտորոշում չեն կարողանում գտնել, անպայման մտածեն նաև արևմտյան Նեղոսի տենդի մասին։ Ու սրա շնորհիվ օգոստոսի 7-ին առաջին նմուշը ստացանք, հետազոտեցինք և ունեցանք դրական պատասխան, բարձրապես այստեղ ուզում եմ մի փոքր բարձրաբանում անել, քանի որ հիվանդությունը առաջին անգամ էր գրանցվում Հայաստանի Հանրապետությունում, բավականին պատասխանատու էր այս հայտարարությունը, այդ իսկ պատճառով մենք միանշանակ բժշկության մեջ կա վերիֆիկացիա հասկացողություն, այսինքն կրկնա հաստատում։ Բնականաբար դիմեցինք այս վերիֆիկացիոն տեստերին և պատասխանը հաստատվելուց հետո գումարային, եթե թվերով խոսենք, ամսի 7-ին ստացել ենք, մենք ամսի 10-ին շարպատորեր, ամսի 10-ին արդեն վստահ ենք, որ այս հաստատումը իրական է և ունենք առաջի արձանագրումը։ Եվ ամսի 12-ին երկու շաբթի օրը արդեն իրազեկել ենք բոլոր բուժ կենտրոններին, ինչպես նաև ուժային կառույցները սպասարկող բուժ կենտրոններին, մարզպետարաններին, որպեսզի զգոնությունը ավելի բարձր լինի։ Այս պայդրությամբ հիմնական 3 մարզերը, որտեղից ակնկալում ենք, որ փոխանցողները կարող են լինել, դա Արագածոտն, Արմավիր և Արարատ մարզերն են, սակայն նշեմ, որ մինչ այժմ փոխանցողների մեջ հայտնաբերել ենք միայն Արագածոտնի մարզից։ Հետազոտությունները շարունակվում են, հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի թիմը, թե մեր մարզային մասնաճյուղը և թե կենտրոնական, հա, մեր ավանի ռեֆերենս լաբորատորիայի գործընկերների օգնությամբ իրականացնում են շարունակական այս միջատաբանական հետազոտությունները, սակայն այլ մարզերում դեռևս հայտնաբերում չունենք։ Մինչ օրս ընդհանուր առմամբ հաստատված ունենք 58 դեպք, ընդ որում հոսպիտալացված են ներկայումս մնում 41-ը, 3 պատերությամբ խոսել եմ մեր ուժ կենտրոնների հետ, վիճակները հիմնականում միջին ծանրության է, ունենք ընդհանեն վիճակները միջին ծանրության է, այո, 41 հոգուց 4 հոգու մոտ է ավելի ծանր գնահատվում վիճակը, ծայրահեղ ծանր այս պայդրությամբ չունենք։ Նաև նշեմ, որ այլ երկրների, հա, մասով ասեմ, մեր հարևան երկրներից, անմիջական սահմանակից երկրներում դեպքեր չեն հայտնվել, դեպքեր կան Ռուսաստանից հայտնված, Իսրայելում 440 դեպք, այս տարվա տվյալներն եմ ասում, ԱՄՆ-ում 231 դեպք, արևմտյան արևելյան Եվրոպայում ներերություն 69 դեպք և թերևս արևմտյան Նեղոսի մասին այսքանը, նշեմ, որ արևմտյան Նեղոսի տենդը, ինչպես նշեցի, տրանսմիսիվ, այսինքն փոխանցողով պայմանավորված հիվանդություն է, փոխանցողը կուլեքս ցեղի մոծակներն են, որոնք վարակվում են թռչուններից, այսինքն բնական ռեզերվուար այս վարակի թռչուններն են, որոնք միգրացիայի հետևանքով տարբեր երկրներում կարող են հանդիսանալ տարածող։ Մոծակն էլ վարակվում է թռչունից և այնուտև կարող է վարակել մարդուն։ Հատուկ պատվաստանյութ այս հիվանդության համար չկա և երևի թե կարևոր են կլինիկական դրսևորումները նույնպես, որ 80% դեպքերում հիվանդությունը ընթանում է անախտանիշ կամ գրեթե անախտանիշ, այսինքն մարդը որևէ սուբյեկտիվ զգացողություններ չի ունենում, որպեսզի դիմի բուժօգնության։ Ծանր դեպքերը, որոնք ուղեկցվում են նյարդային համակարգի ախտարմամբ, այդ թվում մենինգիտի և էնցեֆալիտի երևույթներով, դիտարկվում է մինչև 1% դեպքերում, այսինքն հիմնական հոսպիտալացված դեպքերը այս 1-ից 2% մեջ են, հա, մտնում, որովհետև այդ 41 հոսպիտալացված դեպքերից ընդամենը
Ես երևի թե 50%-ի մոտ արձանագրվում ուղեղային երևույթներ, մյուսների մոտ արձանագրվում է ընդհանուր ինտոքսիկացիոն, հա, այսինքն ընդհանուր հիվանդության բնորոշ երևույթներ։ Նաև կցանկանամ նշել, որ հատուկ դեղամիջոց նույնպես այս հիվանդության համար չկա, այսինքն իրականացվում են ընդհանուր բուժական միջոցառումներ ուղված ընդհանուր վիճակի լավացմանը և հսկողություն, բժշկական հսկողություն։ Նաև նշեմ, որ հիվանդությունը, ինչպես գրեթե բոլոր ինֆեկցիոն հիվանդությունները, այս հիվանդությունը նույնպես ունի սեզոնայնություն, ընդ որում ընդգծված սեզոնայնություն, քանի որ պայմանավորված է փոխանցողով, այսինքն մոծակով, հիմնական սեզոնը հունիսից հոկտեմբեր ընկած ժամանակացված է, բայց առավել մեծ ակտիվություն, կախված ջերմաստիճանից և բնակլիմայական պայմաններից, դիտվում է հուլիսից օգոստոս ընկած ժամանակահատվածում։ Ընդ որում նշեմ, որ բոլորովին վերջերս մեր ԱՀԿ-ը, հենց հուլիս ամսին մեր ԱՀԿ-ը գործընկերների հետ, հենց հայաստանյան գրասենյակի ներկայացուցիչների հետ քննարկում ունեցանք մի շարք հարցերի շուրջ և նաև հաշվի առնելով ամբողջ աշխարհում այս հիվանդության բարձրացումը, նաև քննարկում ունեցանք արևմտյան նեղոսի տենդի հետ կապված և նրանք նույնպես բարձրաձայնեցին, որ ամբողջ աշխարհում նկատվում է բարձրացում։ Այսինքն մեր համար նույնպես կանխատեսելի էր, որ կունենանք այս հիվանդության ներգրանցումը մեր մոտ, քանի որ նաև հարուստ փոխանցողի մեջ էինք հայտնաբերել։ Երևի թե այսքան արևմտյան նեղոսի տենդի մասին և անդրադարձ կատարեմ նաև Mpox հիվանդության, այսպես ասած, նախկինում այն հայտնի էր կապիկի ծաղի անվանման, բայց ԱՀԿ-ն վերանայել է անվանում, այժմ այն կոչվում է Mpox։ Օգոստոսի 14-ին առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարեց հանրային առողջապահության վտանգ ներկայացնող, իրավիճակների, արտակարգ իրավիճակների վտանգ ներկայացնող, ուրեմն զգողության ազդանշան տվեց ամբողջ աշխարհին, և օգոստոսի 19-ին տրվեցին ԱՀԿ-ի կողմից խորհուրդները գործընկեր երկրներին, անդամ երկրներին, ու մասնավորապես, եթե ամփոփ ներկայացնեմ, մեր տարածաշրջանը համարվում է ռիսկի ցածր գոտի, ներկայիս ուրեմն տեսակը, եթե կհիշեք, 22 թվին նույնպես եղավ այս հիվանդության բարձրացում, ներկայիս շտամը վիրուսի, որը շրջանառում է, տարբերվում է նախկինից, հիմնական փոխանցման ձևը համարվում է հիվանդ կենթանու հետ, վայրի կենթանու հետ անմիջական շփումը, այսինքն մորթելիս կամ հիվանդ կենթանու միս ուտելիս, օգտագործելիս, կարող է մարդ վարակվել և շատ սերտ շփման պայմաններում, մասնավորապես հերական հարաբերության ժամանակ։ Այլ ուրեմն փոխանցման ուղիներ այս պայդրությամբ չեն հայտարարում, և այս առումով, ինչպես նշեցի, հիմնականում բարձր ռիսկի գոտի են համարվում աֆրիկյան այն երկրները, որտեղ գրանցվել է դա Կոնգոյի դեմոկրատական հանրապետությունը, Ուգանդան, Ռուանդան, նաև հարևան աֆրիկյան երկրները, Աֆրիկայի որոշ երկրներ մտնում են միջին ռիսկայնության գոտում, և արևմտյան Եվրոպան, արևելյան Եվրոպան, մեր տարածաշրջանը համարվում են ցածր ռիսկայնության գոտում։